Երևանյան 58 համարի ավտոբուսը նստելուց րոպեներ անց Սյուզան Թոսունյանը մնացել է առանց դրամապանակի։ Դեպքը տեղի է ունեցել նախորդ տարվա ամռանը։ Նրա խոսքով գրպանը հատը միայնակ չի գործել։ Ինչի ֆիքսեցի, որ 3 անձ են եղել, որովհետև բնականաբար մեքենան շատ տիկներ, մարդիկ կանգնած էին ու նկատեցի, որ ինչ-որ մի տղամարդ չնայած որ շատ շոքեր դրսում, չորսև բանով կանգնած էր, հա, սպորտային համազգեստով։ Կողքի նստարանին տեղ ազատվելուց հետո տղամարդկանցից մեկին առաջարկել են նստել, ինչից նա հրաժարվել է։ Նստելուց քիչ հետո նկատել է, որ դրամապանակը չկա։ Ինչ պետք է անեի, ես առաջին հերթին պետք է դիմեի ոստիկանություն, չնայած կասկածում եմ, որ ոստիկանները չեն նկատել, որովհետև այդ բակում, որը որ փախել եմ, ոստիկանական բաժանմունք կա, որտեղ որ միշտ ոստիկան է լինում։ Եթե հետևենք ոստիկանության պաշտոնական կայքին, ապա շաբաթվա ընթացքում առնվազն 1 անգամ կհանդիպենք գրպանահատության դեպքի։ Հանրային պաշտպան Մարինե Ֆարմանյանը նշում է, որ վերջին շրջանում գողության դեպքերը շատացել են։ Հասարակական կարծիք կա, որ սոցիալական վիճակի հետևանքով գողության դեպքերը շատացել են, մասնավորապես վերջերս գրպանահատության դեպքերը, որը հասարակական տրանսպորտում է կատարվում։ Արդեն ոստիկանության բաժանմունքում ամենայն մանրամասնությամբ Սյուզանը նկարագրել է դեպքը, նշելով վայրը, ժամը, իր կողմից նկատված կասկածելի անձանց։ Արի, հիմա անցել է մոտապես տարի ու կես, ու դեռ չեն գտել այդ գողերին, չնայած այն հանգամանքների, որ ես իրենց ցույց տված նկարով ճանաչել եմ այդ մարդու դեմքով, եթե բնականաբար իրենց մոտ կա նկար, բազայ մարկա այդ նկարը, այսինքն մեկ անգամ չէ, որ այդ մարդկանց վերման են ենթարկել։ Սյուզան Թոսունյանը այլևս հույս չունի, թե իր դեմ կատարված հանցագործությունը կբացահայտվի։ Վերջին անգամ, երբ որ գնացել էի քնիչի մոտ, ինձ ասում են, որ կարաս գործդ հետ վերցնես, այդ հայցդ, որովհետև նման դեպքերը պետքա ձեռքը բռնես մարդու ու բերես ոստիկանական բաժանմունք։ Այսինքն, եթե ես իրա ձեռքը բռնեմ, բերեմ ոստիկանական բաժանմունք, էլ ոստիկանի ու քնիչի գործը որն է այդտեղ։ Փաստաբան Մարինե Ֆարմանյանը նշում է, որ եթե անձին մեղադրանք է առաջադրվել քրեական օրենսգրքի 177-րդ հոդվածի առաջին մասով գողության համար, եվ նահատուցում է տուժողի վնասը, ապա եթե տուժողը բողոքը հետ վերցնի, գործն այդ մասով կկարճվի։ Այն տուժողները, որոնք իրենց պահանջը պնդում են մինչև վերջ, դրա վերաբերյալ քննություն է իրականացվում, ապացույցներ են հավաքվում, նույնիսկ երբեմն վատ ապացուցված գործերն են գալիս դատարան։